Ինչ մենք կրկին եթերում ենք, ուրեմն հետաքրքիր է, երբ որ նոր էր սկսվել այս արտակարգ վիճակը եւ ես այդ միտքը հայտնեցի, որ կարելի է նման բան անել, ես ամենասկզբում էլ մի քիչ էլ դրանից առաջ, ուրեմն շատ մարդ էսենց ասեղների վրա ընդունեցին այս ամեն ինչը, ես նույնիսկ ամներ չեմ տալիս, բայց Եղեգնաձորում գիտեմ ստեղծագործողներ կան, որ իրենց տնեցիներն էլ իրանց հետ համաձայն չեն, լավ էլ նույնն էլ մեր մոտ էր, ես չի որ մի տեղ ա, բոլոր տեղում, բայց հետո ասեց Աստված չանի մի բան մոտակայ, նախ դի ով հոգնում, ով, ինչ բան, ես այնքան շնորհակալ եմ ես, սովորաբար իմ պես հաղորդումներ դիտում եմ մոտ 100 մարդ, 100 մարդ, 90, 100, 120, 140, ես շատ երախտապարտ եմ, գիտեք ինչ, որ ես ամբողջ ես իներցիայի մեջ, որ ես սկսել եմ, պատկերացնում եք, չէ, բան, առաջի ալիքով եթե մա արտակարգ վիճակներ, հետո ընդից մեր շոու-բիզի ես աստղերը, չէ, մեկ էլ տեսա ընդից բանը, հետո ես չգիտեմ, ինչի բան, այլի, ես բոլորը, կամ այդ մարդիկ, թո չնեղան անից մեծ մասը, ով դից, կամ այդ մարդիկ կյանքում ընդես փնտի են, կամ էլ պրոստը մոդա է, էլ են ես երևի տեսել են բաները, ասենք բան ընդեղ, բան հայտնի աստղերը արտասահմանը, որ ասես փնթի են, ասենք բան են, անթարաշ, բան մայկան, ասենց, բան կոխնից, ու հետո, արա հասկացանք, արա հասկացանք, մարդ կա սկայպ ասիրում, մարդ կա սկայպ ասիրում, ինք ասենց ամեն օր այսենց խոսում, բարև ձեզ, չէ, բան, միատ ուրիշ ձև կասենք, այս, այսենց, այսենց բան, այսենց մատենում է բան էլ, այդ սկայպի մեջ, այդ ցավտան է, սկայպի մեջ է, ես էլ եմ իմա սկայպի մեջ, ասենց, բախի ես ընտի շիման, ուրեմ, որ մի բան մոտայակում, մեկ էլ տեսար, միատնես բան, հայտնի, լավ, շատ դեմքերի մասին չեմ խոսում, մեկ էլ տեսար, միատնես հայտնի բան, մինիստր կամ, այդ էլ ցավտան դու քաղաքապետարաններ, պետություններ, սաղեր, ունեն այդ միջոցները, ունեն ֆիրմա, նկարողներ, պրոֆեսիոնալ մակարդակով, օպերատոր, հա, հասկանում եմ, եթե այդ ուրիշ բան, հա, արտակարգ իրավիճակներում, հայտարարությունների ժամանակման, բայց այնպես մարդիկ կան, այնպես եթերները մտնում, վայ, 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 այդ բոլորին չի վերաբերում, կամ մարդիկ, որ իրականում գնահատում են, դրա համար ես շնորհակալ եմ, ես չեմ ասում, ես շնորհակալ եմ այդ 100-120 հոգուց, 140, պատահում ավել, պատահում հետո հաջորդ օրն են այն, ես շնորհակալ եմ բոլորից, բայց ես բուրն ինֆորմացիան, ասում արա լավ է, բան, ունենց անկապ ուղերի եթերներ կան, ունենց անկապ, ես ասեք, ստեղծագործական երկեր, ես չեմ արդարացնում, կարող է մեկի դուրը կա, կարող է մեկի դուրը չկա, բայց մեկ էլ տեսար ասենց նստած բանով էլ ես սեղանի կող այդ սխտորի ու այդ բանի հոտը քիչ ամնում ասենց հեռախոսից մտնի տները, ես ինչ ենք անում բան ու հետո բան էլ գիտես բան սինթեզ են հիշողության մեջ էլ բան պեսեր 510 դկծծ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  ոչ ես ցավտան, բանում եք գոնե մակարդակ վարեք, մարդիկ դա փոխադարձ, ես հեղինակ կատարողներին բան չեմ ասում, որտեղ հեղինակ կատարողը ինքը իր շրջանակից չի կարա փախնի, ինքը իր շրջանակից դուրս չի կարա գա, որտեղ ինքը այն այշուկ հեղինական երկրի ժողովրդն կամ ըլում կամ չի լում, չկա դες բան լավ հեղինական երկ, վատ հեղինական երկ, լավ հեղինակ կատարող, վատ հեղինակ կատարող, մեր ցուլը ավելի ուժեղ քաստ ձեր իծի փոչը, գիտես բան լավ էլ դենս բան չկա, ովեր էլ մեր հեղինական երկի շարքերում կան, եթե իրաց թվում ա, որ էդ իրանց համար Ռեալ Մադրիդ, Բարսելոնա խաղը, չարաչար սխալվում եք, գնահատողը քո հանդիսատեսն ա, քո ընկնդիրն ա, քեզ սիրողն ա, եթե մի սիրա հարտաղա ուզես քո երկով իրա տղային սեր բացատրել, ուրեմն դու հաղթել ես, եթե մեկը շո մի քնքշանք սկս, ես անենց իմ մշտական ունկնդիրներին ընդեղ մի քանի հոգիկա ես շատ երախտապարտ եմ, ես գում եմ այդ ամիջականությունը, ես գում եմ այդ ամենչը, հիմա եթե չեմ ասում, հենց ես պահին մի 15
20 ուղի եթերներին դուրս գալի, բայց ես նորից եմ ասում, հարգելի այրեր, պաշտոնատար այրեր, մանավանդ է կամ մի բանը, ամեն մարդու չի, որ Skype-ը տված է, այդ ձեր ցավ տանեմ, ձեզ կյանքում էլ առանցեն էլ, ոնց որ ձեզ նայում եք, առանցեն էլ, ոնց որ Skype-ի մեջ եք, էլ ուր եք մտնում է Skype-ը, ուզում եք դուբլ Skype անեք, որ ասեն, ваши սրտաճակ անեք, սաղին ձեր ենթականներին էլ դա, մի մտեք Skype-ը, բաներ կա, ասեք, օրինակ ասուլիստներ, այդ պաշտոնական ասուլիստներ, շատ կիրթ, ժուրնալիստներն ասկասում են, նախարարները, փոխնախարարները ասում են, հասկանալի ժողովուրդը, ժողովրդն էդ մեկ, երկրորդ հարգելի հաղորդավարներ, ինչ անենք, որ արտասահմանում քայլելով են խոսում, ինչ անենք, որ քայլելով են խոսում, հա ես հայրս, սենց ուրեմն անկապ քայլելը չի մանում, հա ուրեմն, էդ դարդերը թարգիկ, էդ հնդկական կինոները թարգիկ, որը մենք հայք, մենք ինքան բարձրարվեստ բաներ ունենք, էլի ես լուրջ եմ ասում, մենք դարդ եղեք Բայացյան Արտուի այդ երկերը լսելուց հետո, որ ասում են, բատենց հարստությունը ոչ մեկը չի մանա այդ երկերի տեղը, ոչ մի անգամ, ոչ մեկը չի երկին, էլի տենց կան, լիք է այդ հարստություններից կան, ու ես իրոք կոչ եմ անում Շորժ ջան, բոլորը մաղթում ենք, բարձրացրեք կամ մի անգամ եւս շնորհակալություն, այսօր ուրեմն ստացվեց, որ երկերի մեծ մասը նոստալգիկա դեպի հին գնում ենք, անցած անգամ ես պատմեցի, թե ոնց ենք սկսել Եղեգնաձորում, ստեղծվեց այդ առաջի երեք քառյակը, Եղեգնաձորի երաժիշտներ չորսով էինք, ու այդ քառյակի մեջ Եղեգնաձորցիները լավ գիտեն այդ մարդկանց, Լուսալուկի բարձրան Վարդաններ, ուրեմն Հայկ Իսախանյանը, գորգագործարանի տնօրեն, մեր նյարդա հոգեբան, նյարդաբան, ընդհանրապես մեր լավագույն բժիշկ Ժորա Սիմոնյանը և ձեր Կոնար Ծառան։ Ուրեմն երկու դաշնամուր, երկու ակարտուն, այսպես Սաստավրեն Եյը, ու ես կներկայացնեմ մի քանի երգ այն ժամանակվա երգերից, այլ տեսեք ուր եմ գնում, մի 50 տարի եմ կով եմ գնում, ուրեմն ու հաջորդը ես նորից եմ հիշեցնում, որ այդ Հայկ խումբն էր, որ Եղեգնաձորի Պիոներ տանը ստեղծվեց, Պետրոս Սարգսյան հարվածային գործիքներ, Խաչիկ Խաչատրյան սոլո գիտար, Էդվարդ Ասատրյան ներկայումս Բագրատունի բաս գիտարը, ձեր Կոնար Ծառան գիտարը Արմեն Երկիչ, եւ երկու մենեջերներ Ազատ Բալոյանը եւ Ասմիկ Ասատրյան, այս էս մի խումբ էր, ու խումբը ստեղծելուց ես գրեցի այս երգը, որ այն օրը քանդեցի, ասեն այդ Հայկի վրա ինչ կա, ուսեց էր։ Մենք ճամփանք ենք երգելու համար, մի ցուրտ առավոտ, երբ ոչ ոք չկա, մենք ճամփանք ենք, մենք չորս պատանիս, երբ բուժկի եկանք երկներ շորտերիս, Պետրոս ասաց երկն մեկ Հայ, Էդվարդ ասաց երկն մեկ Հայ, Խաչիկ ասաց երկն մեկ Հայ, ես էլ ասացի եկեք միանալ, մեկ ճամփանք երգելու համար, մի ծուրտ առավոտ, երբ ոչ չկա, մենք ճամփանքա, մենք չորս պատանիս, երբ բուժկի եկա, երկներ շուրթերիս, երգում ենք Հայկ, երգեք միանանք, այսինց ու պատկերացնում եք այդ գրվելը, գիտեք որտեղին, 1969 թվականին, երբ որ ասես շամը 5-ից 15 միանում էր Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետության
պետական ռադիոյի ռադիոն եւ մի սենց կանացի ձայն ուղիղ միացման միացնում ենք Բաքու ոնդեղ գնում էր Դանշերբակի եւ այլ ու սենց Ագարագազոր գյուղից ոտով սենց Կարապետյան կարուի լուսավքի դասացել։ Գալիս ենք, այդ գիտարը վերցնում ենք ու Իս դրվեցի մադիլիս ծտում եմ Շատ գնդատել է, կամ սեզ Something the way she knows And she make me leave a love alone Something the way she knows me Don't wanna leave now Չկնող ժամանակներ էին, այն որ ասում են սովետն։ Բա մենք ո՞նց էինք անում։ Ես սովորական, մի գյուղացի, պատանի, ընդամենը 16-ի մեջ, իսկ Ղարագածուր գյուղը, Այար գյուղը գտնվում է Եղեգնածուրից, եթե ես քյասարով ես գալիս, այդ մի հատ ճոճող բանով, տռոսներով կամուրջ ունենք, որ փետեր միշտ ջուրը տանում էր, այս էլ ավի ժամանակ սկի անցնել տեղ չկար, պետք է ասեմ, եթե քյասարով էի գալի, այդ 3 կիլոմետր էր, եթե երկար այդ միջնադարը միջալուց, ես երջանիկ մարդ եմ, որ դասի եմ գնացել դպրոց ոտով մետաքսի ճանապարհով, այդ մետաքսի ճանապարհն է, որ այդ միջնադարյան Ագարագածուրի կամուրջը, այսպես ով գիտի այդ կամուրջը, այսպես կամուրջը կամուրջը սես քայլում ես, անցնում ես, ու այդ գալիս է դասի, ու այդ չեր խանգարում, որ ես, այդ սանսան այդ բաների մեջ, ու բանը, ու այդ ժամանակ սես այդ պաշտոնական, սիրուն թիթեր ինձ ասա, ու եմ, երգում է Հայաստանի, Ռեսպուբլիկայի վաստակավոր արտիստուհի ու սես գալիս է բանը, թե ինչով ես դու ապրում կամ գալիս ես դու ինձ մոտ ու ես ուր, իդ մարդիկ ասում ենք, գիտեք ինչ մենք են ժամանակ ու ենք, արա լավ էլ, իսկ ես ժամանակ Եղեգնածուրում գալիս եք, երկը, որը հայք խմբի մասին էր, և այդ նոստալգիկ երկերից այն ժամանակվա, և ես մի երկ, որ աղոտ է միջում, բայց կփորձեմ Ինչ որ եր պահ
Այսպիսի ստեղծագործական թոթովանքներ, իհարկե, անկեղծ ասած այդ բանը հայկ երկրին դուր ավելի է գալի, որտեղ ինքը իր դինամիկայով։ Այսպիսի պատմություն, որ կավածը ոչ միայն Եղեգնաձորում, այլև Հայաստանի տարածքում էստրադայի ռոք երաժշտության կայացման հետ։ Եվ այսօր 21-րդ դարի արդեն մոտենում ենք առաջ մեկ երրորդին ենք մոտենում, այսօր երկելը էս պրիմիտիվ, բարեր, բաներ, դեր մերիջ, գնացին։ Դե սիրելի բարեկամներ, քանի որ խոսքը գնաց այն տարիների երկերի մասին, կարոնա ես նորից եմ կրկնում նաեք ծաղիկներ, որոնք քաղվել են իհարկե, որ գիտեմ, որ չկաղենք, մեկա մնալու են չորանային, գոնե ասենք ձեզ ես համայք պարգև եմ, էկոլոգիապես մաքուր Եղեգնաձորցի ծաղիկները։ Իսկ երկը նույնպես ծաղկի է նվիրված, և ես իմ ընկեր Գրիգոր Գրիգորյանի ողջունում եմ ես երկով հեղինակ կատարու, որտև ինքը ես արդեն երրորդ անգամա գրում է։ Երկը շատ շատերի կողմից է կատարվել, փորձեմ ես ներկայացնեմ, կոչվում է Նշենի։ Ծաղկել է նորից Նշենին մեր բակում, կարմիր ծաղիկներ չորացած ջուղերի, նորից մեր բակում եկել է գարում, կարմիր է հագել Նշենի։ Ծաղկած Նշենի կարմիր ծաղիկներ, իմ սերը ծաղկած Նշենի։ Karnam artmasın, donakan ava.
Այս ես նշենին էր։ Դե, քանի որ խոսքը գնում է ծաղկների մասին, ասենց ուրեմ ծաղկ առատ դարձան ենք այս բաշինը, հաջոր ծաղկ երկը էլի ծաղկներին են նվիրում։ Չորացած ծաղկներ, ուշացած ծաղկներ, մորացված գրքերի էջերի արանքում, ես դրդում եմ նրանք, ունորից եմ կարդում այն էջերը, որտեղ ծաղիկներ են ապրում, չորացած, ուշացած ծաղիկներ, դուքներ եք ծաղիկներ, որ մենակ եմ եկել, հարվել եմ ես ես դողացով մատներով, որ ուզում եմ նորից այն գարում, ուշացած, ուշացած ծաղիկներ, ուշացած ծաղիկներ, մորացված եկեմներ, դու մի էջեք վաղուս, չտրծված օրագրի, օրագրի այն էջերով, էլ ոչինչ չի գրվել, ուրապրում է չորացած ծաղիկներ, չորացած, ուշացած ծաղիկներ, չորացած, ուշացած ծաղիկներ. Հետաքրքիր է, ես ուզում եմ մի հարց էլ անդրադառնամ, օրինակ ընդունված կարգա, երբ որ տանը կա կիթառ, կա դաշնամուր, և կա ժամանց, և կա լավ մի ընկերական, ընկերախումբ, ընտանեկան կամ ընկերական, և ինձ հետաքրքիր է այդ պահերին ինչ է երկրում, անցկացնենք մի փոքր մեթոդական, ասենք մեթոդական ուղղություն երևի թե, ես օրինակ կներկայացնեմ այն երկերը շատ կտոր-կտոր, որոնք սովորաբար հնչում են մեր ընտանիքում կամ մեր ընկերական շրջապատում, ուրեմն նախ ես կսկսեմ այն հանրամատչելի երկերից, որոնք մենք կատարում ենք սովորաբար, և վերջում կներկայացնեմ մի երկու երկերից, որոնք ես սովորաբար շատ եմ սիրում իմ ընկերներ, որ ես տանը, ես կամփոփ եմ այդ երկրում, ասենք նստեցինք։ Ես լսեցի մի անուշ ձայն, իմ ծերացա սոսքով երազեր, եթե համաձայն եք խաբար արեք, ուրեմ ես շատ լավ այդ սիտուացիայի մեջ, շատ լավ անփոխարինելի է Ռուբեն Հախվերդյան, անփոխարինելի, մանը նստանք ու սկսենք։ Ու հանկարծ գիշերվա մեջ, ինչ որ բան զրնգան,
Երեխեքի համար մայրերին եմ ասում, հայ մայրեր, դու պարտադիր պարտավոր եք երկել այս երկերը ձեր երեխեքի համար, որպես օրորոցային, ժամանակի իմ լուսավորքի տատիներն էլ երկել։ Մարիմ սոխա, դու պարտես մերի, տաղերով ամոր, որ դուս Do so far be gone. He will teach you this of the cardinal. Jim asked the host. But a ship Hoskchka Russell can hear Kedner Iran's tailman. Yet Kirkan Bor Parzapis. Ապրում են, ու ապրում են երկար, իրանք ապրում են երկար, իրանք ապրում են իրենց պատմության մեջ, և ամենակարևորը, ինչի համար, որտև երկեր կա, որ փոխանցվել են մեր ծնողներից, փոխանցվել են մեր, ասենք, կոնկրետ իմ ամբողջ հայրենական պատերազմ անցած ծնողներից են փոխանցվել, և այսօր նաև այդ մարդիկ Շնորհիվ ասենք հետ ռեպ երկողները դարել են օրինակ այս երկը։ Գյումերնո, Տոլկա պուլի սվիստյատ վասիպի, Տոլկա վետյար գուդի պրավադա, Սպլս վյոզդի միրցայո,
մեզ մի քանի երկրի տարբերակներն հայկական հայկական ժողովրդական երկրի մշակումները կան օրինակ մենք Եվրիկայի երկացանկից այս դեպքում որ Աղավնաձոր գյուղը գտնվում է Եղեգնաձորի տարածքում բնականաբար այս մեր հովերկական երկնա օրինակ էս առաջին առողջություն ու այդ առողջությունը վայելեք ընտանեկան քեֆիրի եւ ուրախ։ Դե բնականաբար, եթե ծննդյանօրը նորից անդրադառնամ, Արտուր ջան, քո շնորհքի համար, քո անսպառ երանդի համար, ծննդը շնորհավոր։ Դե դրա մասին։ Խոսքը արդեն մի անգամ երկել եմ, եթե չկրկնվեք, իսկ հիմա ներկայացնեմ սովորաբար իմ երկրից որ երկերն են շատ սիրում, որ ես կատարեմ այդ ընտանեկան ուրախությունները քեֆիր ժամը։ Ես չեմ անդրադառնում այն երկրերը, որոնք 18 պլյուս են, այն վերջում անջում, 100 մինուսները չեմ անջում, կան այդպես մոտավորապես մի 10-15 երկեր կան, որ միշտ այդ քեֆիր, ուրեմն ես զորաբար պարտադիր կատարում եմ մի 7-8 երկա, որոնցից որպես այսօրվա երեկոյի սենց կամած-կամած, որ մոտենում է իրավարտին, կներկայացնեմ երեք երգ այն երգերից, որոնք կատարվում են։ Մեկ. Oh,
морем одно. Морскоги та трону, а мы мектили дервоздене хаву. Make a love, make a bond. Per ore ne mirare tali danno. Ai scacchi tatrono. Amen mek direttar vatsden hamo. Make a love, make a bond. Per ore ne mirare tali danno. Ժամանակ սովորաբար կանայք գեղեցիկ սերը զբաղված ավելի շատ բանով, խորանոցով, սեղանով բանով, բայց հետո գալիս է մի պահ, երբ որ գալիս է իրանց հերթով, ու անպայման բոլորը պետք է երգը երգեն հետս։ Այսօր նորից փոխեց անունը սերենի, ապավինես նորից սերի երազների, ու անկատար երազների ուսիցով, ուսեց գտել մի հարազատ։ Bye.
Esa yev partadir, partadir esa yev. Թխուրաչկերով ծաղկացում, բացում է կրկինիր դեպերը, որ դուք կորանակ ձեր օքսերը, այսօր համեցեք նրա դուք. Սպասում են ձեզ հին ընկերներ, որոնց մոռացել եք վաղուց, բացեք ձեր հոգին ու սրտերը, այսպես է ուզում ձեր ընկերը, քանի ինչ փակվել վարակույրը, երկում է ձեր հին ծաղացում, բացեք ձեր հոգին ու սրտերը, այսպես է ուզում ձեր ընկերը. Քանի ինչ փակվել վարակույրը, երկում է ձեր հին ծաղրացում, տխուր աչքերով ծերունի, ակնում է կրկին իր դիմակը, որ դուք չեն տեսնեք կարծունքները, նրա կնճռոտ այտերին, տխուր աչքերով ծաղրացում, բացում է բեմի վարակույրը, որտեղ Շերը լծրում արեկան բաժակները, խմենք տարիքի դարբինի, շամպայնը գինին աղջիկները, ավսոս կարճանում է գիշերը, լծրում արեկան բաժակները, խմենք տարիքի դարբինի. Բայց կյանքը համեղ ու տեսները, հենց այնպես չի դնում սեղանին, ինչ լավն է փափլիկ ձեր թաթիկը, չնքով այս պապիկը, չարժե փչացնել ձեր ճաշակը, ամեն տեսակ բաներով, լցրում բարեկամ այս բաժակը, արդեն չի սպասում ժամանակը, չէ որ այս ուրախ հրաղճանքը կարող է վերջինը լինել, շամպայնը գինին աղջիկները, ամսոց կարճանում է գիշերը, լցրում բարեկամ բաժակները, խմենք տարիքի դարբինի, շամպայնը գինին աղջիկները, ամսոց կարճանում է գիշերը, լցրում բարեկամ բաժակները, խմում է կերնել անիծած. Դե, սիրելի բարեկամներ, լցրում բարեկամ բաժակները, ով բաժակը կողնը լցնում է, ով ուզում է կողնը լիեթում է, բերում է հետո է լցնում, ով էր արդեն խմել է բոլորիս բարի գիշեր, ամենակարևորը առողջ, առողջ, առողջ. Սկիշ վերաբերում է կյանքի իր ռիթմի վերադառնալու, համոզված եմ ամեն ինչ լավ է լինելու։